Հարություն Փամբուկչյանի կյանքի ամենից ամենաշրջադարձային իրադարձությունն է։ Հավ տգնած երկար ժամանակ լուր չկար, թե ծանոթա սպասում, մենք ճիշտ ասած ջղայնացած ենք շատ, որտե միանգամից գնաց ու կորավ։ Այդ ժամանակ դեռ խորհրդային ժամանակներ էին ստեղ և իմ նամակները դժվարությամբ էր հասնում այստեղ։ 89-ին Հարութը եկավ Հայաստան։ Եկավ Հայաստան նոր ավիոնով, նոր թափով, 6 համերգ ստադիոնում։ Դերևս խորհրդային տարիներից բնական է, որ բոլորս էլ հաղորդակցվել ենք Հարութ Փամբուկչյանի երկերի հետ։ Հարութ ջան, առողջություն երկար տարիներ կյանք։ Ամենից ամենա պատմությունները դիտեք շաբաթ 9:30-ին։